Պարոն Ղուկասյան և Արմեն Հովանիսյանը, պարոն Ղուկասյան, բարև ձեզ, և ինչ ակնկալիքով է այս ընտրություններին մասնակցությունը, Անահիտ Թարխանյանը որպես թեկնածու, ինչպես կարող են ղեկավարել քաղաքային իշխանությունը, ինչ եք սպասում? Լավ կարող է ղեկավարել Անահիտ Թարխանյանը մեր քաղաքի տնտեսությունը, դրանում ես վստահ եմ, և մեր կուսակցությունը, հայ կառուցողական կուսակցությունը ևս աջակցելու է Երևանի հանրություն դաշնքին, որի հիմքում դրված է 10-ից ավել հասարակական կազմակերպությունների և երկու կուսակցությունների, գալա կուսակցությունների և Հայաստանի կանաչների կուսակցությունների համատեղ միավորում։ Իսկ հիմնական մրցակից ովքեր կարող են լինել ձեզ? Բոլորն էլ մրցակցելու են այս ընտրություններում իմ կարծիքով նորովի, որովհետև երևանցները վաստակել են ազատ ընտրելու իրավունք և ոչ ոք չի կարող բռնանալ այսօր երևանցների կամքի վրա, երևանցիները ունեն լուրջ դատողություններ մեծամասնությամբ, ու ես վստահ եմ, որ մարդիկ ի վիճակի են ճիշտ ընտրություն անել։ Եվ պարոն Ղուկասյան, նաև նշել էիք, որ պետք է Տիգրան Մկուչյանը կենտրոնական հանձնակազմի… Այո, սա անհարգալից վերաբերմունք է բոլոր այն մարդկանց նկատմամբ, ովքեր որ ապրիլ ամսին դուրս էին եկել փողոց և իրենց կյանքը զոհաբերելով պատրաստ էին մեր երկրում գնալ մինչև վերջ, որպեսզի լինի հեղափոխություն, այն, որ այսօր Մկուչյանը և հանրապետականի թիմը շարունակում է ղեկավարել ընտրությունները մեր երկրում, ուղղակի անհարգալից վերաբերմունք է երևանցիների և հայ ժողովրդի նկատմամբ, ես ցավում եմ, որ դա այդպես է, ցավոք սրտի այդպեսի երևույթ կա, մարդիկ հեղափոխության ուժով, ներուժով ժողովրդի գալիս են իշխանության, հետո մոռանում են իրենց խոստումների մասին և շատ-շատ անգամ պատմության մեջ եղել են նման իրավիճակներ, ցավալի է, որ Հայաստանում նույնպես մենք տեսնում ենք, որ այն ինստիտուտները, որոնք որ պիտի առաջի հերթին վերանորոգվեին, շարունակվում են դեռ մնալ հին համակարգի հսկողության տակ։ Ոստիկանապետը նշել է, որ վերահսկողություն է լինելու, ընդրակաշառք չի լինելու, այս ընտրությունները տարբերվելու են։ Հիմա մյուս կողմից ԿՀ նախագահը շարունակում է ղեկավարել, մյուս կողմից ոստիկանապետը նշում է, որ բավական լավ ընտրություններ են անցկացվելու։ Դուք ինչ եք ակնկալում, արդյոք ընդունելու եք արդյունքները։ 1000 ընտրող Երևանում չկա, և այն, որ ոստիկանությունը այդպիսի ցուցակ է ներկայացրել, արդեն վկայում է, որ կա թերություններ։ Վերջի տարիների ընթացքում, 20 տարվա ընթացքում Երևանում ընտրությունների, Հայաստանում ընտրողների, ընտրությունների մասնակցողների թիվը աճել է 400 հազարով։ Դա ակնհայտ է, որ այդպիսի տենդենս չէր կարա լինել, որովհետև մենք ունենք արտագաղթ մեր երկրում, և սա ընդամենը երևույթ է, որը որ հետևանք է ընտրակեղծարար մեքենայի աշխատանքի։ Ոստիկանությունը եղել է պատմականորեն և ավանդաբար այդ մեքենայի մաս։ Ես կհամարեի, որ կա փոփոխություն, եթե մենք տեսնենք, որ ընտրական ցուցակներում առկա է ինչ-որ տեղաշարժ, ներկայացրած տեղականքից երևում է, որ տեղաշարժ չկա, ինչպես եղել է նախկինում, այդպես էլ շարունակում է նույն տիպը մնալ։ Վերջին հարցը, դուք նշել եք, որ մասնակցելու եք խորհրդարանական ընտրություններին, կուսակցություն եք հիմնում, այժմ ինչ փուլում եք և տեսնում եք համագործակցության եզրը սասնած ծրերի հետ, թե որոշել եք, որ առանձին պետք է մասնակցեք։ Մենք առանձին ենք մասնակցելու այդ ընտրություններում մեր այսօրվա որոշման համաձայն։ Քաղաքական պրոցեսը շատ դինամիկ է զարգանում և իրականում նման հերակա պրոգնոզներ անել դուք կհամաձայնվեք ինձ հետ, որ ձեր այդ հարցը շատ անորոշ դեռ… Այս պահին այսքան քննարկումներ կան միասնական հանդեսվում։ Այս պահին ոչ, մենք այս պահին մեզ դիտարկում ենք ինքնուրույն քաղաքական ուժ, որը որ պիտի իր սեփական ուժերով իր քաղաքական ճանապարհը կառուցի։ Շնորհակալություն։